Վստահ եմ գիտեք, որ Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում 7 տարիների ընթացքում կրկնապատկվել է։ Երբ հարցնում են ինչ ես արել այդ 8 միլիարդ դոլարը, ասում է զենք եմ առել։ Այդ ինչպես եթե ռազմական բյուջեն կրճատել է, հավատում եք։ Աղջիկս, ես ոչ մեկին էլ չեմ հավատում, ինչ էլ լսում եմ սուտ հա։ Իրականություն չեմ տենում, որ տենամ կասեմ հա, էլ էլ է, ես ոնց կարամ ասեմ, ես չեմ հավատում։ Ոչ հիմիկվա, ոչ գալացող, ոչ մեկին էլ չեմ հավատում։ Ռազմական բյուջեն կրճատվել է, էդի փողերը որ է գալն է, սա ազգի վրա է դրվում, էդի հայացքն է փակել, էդի խաբկանք է, էդի տոտալ թալան երկրի, տոտալ կոռուպցիա, մենք այսօր տեսնում ենք եկեղեցու դեմ արշավանքը, էդի լրիվ թուրքական ագենտը։ Փաշինյանը վերբովկա է թուրքական էդի հատուկ ծառայությունների կողմից։ Իրան շատ վաղուց են հավաքագրել իրա թիմով հանդերձ։ Մենք չունենք ոչ արտաքին քաղաքականություն, ոչ ներքին քաղաքականություն, երկիր տանում է կործանման, երկիր տանում է լրիվ հանձնման Թուրքիային ու Ադրբեջանին։ Իրանք հայակործան քաղաքականություն են վարում, ընդամենը։ Չէ։ Ինչ։ Փաշինյանի ասածին էլ ոչ մի բան չի կարելի հավատալ։ Բացառում է։ Փաշինյանը ինքն իրան վարկաբեկում է։ Վարկաբեկում է ինքն իրան։ Խելոք կանի, որ խելոք ձևով հեռանա, սրանից հետո էլ ավելի ինքը չվարկաբեկվի։ Ժողովուրդ սիրում է իրեն, հարգում է իրեն։ Եթե հեռանա, Ժողովուրդը հարգում է իրեն մարդուն, բայց ինքը իր հարգանքը չպահեց։ Եթե ես քեզ հարգում եմ, դու ինձ չես հարգում, բանը, ես քեզ կհարգեմ նորից, հա։ Դու քո ձեռով հեռացրիր ինձ, հարգանքը կրճատեցիր։ Էս է խնդիրը։ Ուրիշ բան չկա։ Չեմ հավատում։ Չեմ, բյուջեն կրճատել է, զինվորների պակասեցնել է, բանը ժամկետը ծառայության, բոլորը սխալ քայլեր են։ Այո, պետք է ուժեղացնենք, բայց չեմ տենում։ Եթե ուժեղացնի, մի հատ դրանց վախցնենք, ես կռված մասնակից տղա եմ, 50-ականների հաշված Աֆղանստան եմ եղել։ Մի հատ մինչև դրանց չվախեցնենք, դրանք չեն հետ գալի։ Այ ես համաձայն եմ, որ ուժեղանա, բայց չի երևում, չեմ տեսնում։ Հավատում եք։ Ոչ։ Ինչու՞։ Բա որ զենք չունենք։ Ես ոչ մեկին չեմ հավատում։ Զենք չի երևում։ Գումարը բաց ծախսված է։ Չէ, դա չէ։ Ինչու՞։ Կարող է ուրիշ այլ ծախսերի վրա է իրականացրել, չեմ կարող ասեմ։ Էս մեկը չեմ կարող ասեմ ես այդ հարցի պատասխանը, որովհետև կուրսի չեմ, այս փողերի տեսակետից Հայաստան որից է գումար մտնում, ինչքան գումար է այդում, ինչքան պարկի տակ են ընկնում։ Գիտես, այդ գործը ավելի լավ գիտեն այն մարդիկ, որոնք զբաղվում են երկրի պաշտպանությունով։ Եթե կրճատում են, պետք է խելոք մտածել, որովհետև մեր շրջապատը այնպիսի պետությունների հետ ենք, այսօր կրճատումը վերջ չի տալիս։ Պետք է լավ ուսումնասիրել այդ հարցը։ Չեմ հավատի։ Ճիշտ է, զոհված իմ հայրը։ Արցախի ազատագրման ժամանակ իմ տղաս մոխիր ա դառալ երկաթների հետ։ Հիմա էլ թոռներս են ծառայում։ Զենքը դե եթե եղալ ա, ինչու չեն պաշտպանել, մեզ դուրս են արել։ Դե եթե կա, մեկ էլ կա, թող պաշտպանեն, էլի մեր հող ազատին գնանք մեր հող։